եզրահանգումները այն է, որ մենք ավելի լավ պետք է պատրաստված լինենք ընտրություններին, ավելի քաղաքական քարոզարշավ պետք է տանեինք, սա իմ խորին համոզմունքն է, եւ մենք կարծում եմ այդ մասով թերացել ենք եւ ավելի շատ կենտրոնացել ենք համայնքային կոմունալ խնդիրների վրա, ինչը իհարկե բնորոշ է համայնքային իշխանություններին, հա, բայց երբ որ հատկապես քո մրցակիցները ավելի շատ կենտրոնանում են քաղաքական իրենց նպատակների առաջ, Արցախից, էլ աշխարհաքաղաքական, Ռուսաստանի դրոշակից, էլ աշխարհաքաղաքականից սկսած, ներքաղաքականով վերջացրած։ Դուք ասում էիք, չգիտեմ, խողովակներ, դու պետք է արձագանքես շատ թիրախավորված եւ նաեւ անձնավորված այդ քաղաքական իմաստով եւ ոչ թե միայն ասես, տեսեք թե ինչքան գործ ենք արել, ինչ արել ենք։ Բայց քաղաքացին նաև քաղաքական ընտրություն է կատարում, այդ թվում համայնքային մակարդակով։